I'm not going to accept it. Papa, խոսում ենք. Այս որ տենակ իմանան էլի ես։ Դե ոչինչ չասեք ձեր անունը։ Ազգանունը Կարապետյան։ Պատմեք որտեղից եք, ապրանքը որտեղից եք վերում։ Պամիդոր 250։ Շատի դեպքում էժանացնում ենք։ Ինչքան եք էժանացնում։ Դե որ ասում իվան կասենք էլի ոչինչ թողիք այս դատար դերորեթան։ Որտեղից եք եկել, ապրանքը որտեղից եք վերում։ Ակնաշեն գյուղից եք։ Ակնաշեն։ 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 Ներից ենք եկել, վաճառում ենք։ Ուրիշ ի՞նչ հարցեր է հետաքրքրում, ասա։ Ինչ եք վաճառում, մի քանի։ Էս պամիդոր, բանջարեղեն, բանջարեղեն, բանջարեղեն։ Իս գները։ Գները շատ բարդ վիճակում։ Բադրջան էս ախտով ապսել 50 դրամ, մեկ 100 դրամ տալիս են, 1 կիլո առնում են ամբողջ օրն ու տմեն։ Անուտը մտնեն 100 դրամով, ի՞նչ կարան առնեն որ 1 կիլո ամբողջ օրն ու տեն։ Այսքան շատ է ժամանակ։ Բա ի՞նչ է, 100 դրամը։ Ինչի՞ ապա 50 դրամ։ Շատ դրա համար։ Ես ի՞նչ իմանամ, չի այժմ։ Այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Իսկ ի՞նչ խնդիրներ ունեք որպես համայնքի բնակիչ։ Խնդիրը որ մասից սկսեմ, հա։ Ես 5000 դրամի դամբուր բանալեմ։ Որ մասից սկսեմ, որ գյուղատնտեսական առումով։ Ուզում եմ իմանամ գյուղատին ի՞նչ խնդիր։ Մեր մեջքին մարդ չկա կային։ Ինչի՞ բա։ Կոնկրետ հարցի պատասխան։ Էս 400 դրամի։ Հա։ 480 դրամ։ Հա։ Անստատի մատ օբրակի մեջ կդամ։ Հա, հա։ Ես ամեն հատ ավտոյի մեջ դա եկել ու տեղը գնել եմ պատանի գնա։ Ջուրը թանկա, ամեն ինչը թանկա։ 1200 դրամով ժամը ջուրանա։ Դամբուր 200 ռասի արդեն։ Հա, 200 եմ ասել։ Այ շատ է։ Ինչքան պետք է լինի։ Ե 1000 դրամի ինչքանի ասի։ 500 դրամ։ Հա, ուրեմն։ Հա, դա մի բան է։